Հայ ձեզ սիրելիներս, ինչպես եք? Հույսով եմ, որ բոլորդ շատ լավ եւ առողջ։ Շնորհակալ եմ, որ միացել եք մեր այսօրվա հայկական պատմության ժամին։ Եթե հիշում եք կամ եթե գիտեք, եկեք Ղազարոս Աղայանի Արեգակի երգը միասին երգենք եւ հետո անցնենք մեր պատմություններին։ Արև, արև, եկ, եկ, զիզիկ, արին վեր, եկ, սև-սև ամպեր հերացեք, արև, ինչ ամպատվեք, թողեք նագա մեզ մոտ, դրա լույսին ենք կարոտ, կարմիր արև, եկ, եկ, նախշունք արին վեր, եկ. Արև նախթեց ամպերին, շողքը ձգեց սարերին, զիզիկ արը տես-տես, պսպղում է ոսկուպես, սիրուն արև միշտ եկ. Զիզիկ հարին վեր եկ։ Բրավո։ Մեր հայ ժողովրդական հեքիաթներ գրքի մեջից փնտրել ճարել եմ այս պատմությունը, որը կոչվում է Աղվեսը, գայլը եւ առյուծը։ Սա ի՞նչ է եղել գայլին։ Պատմությունը կարդանք, տեսնենք գայլին ի՞նչ է պատահել։ Անգամ գայլը քաղցած թափարելիս պատահում է առյուծին։ Առյուծը նախատում է գայլին, թե ինչ գազան է, որ մի բան էլ չի կարողացել գտնի ուտի։ Ինչ անեմ, ասում է գայլը, շատ հոտերի տեղ գիտեմ, բայց հարյուրավոր շներ կան, բուրդս կգզեն։ Իսեր ասո, դու մի ճար արա։ Լավ, ասում է առյուծը, գնանք ցույց տուր տեղը։ Արյուծն ու գայլը գնում են ճանապարհին, պատահում է Աղվեսը։ Սա իսկույն հասկանում է, որ արյուծն ու գայլը որսի են գրում, հետևից գլուխ է տալիս եւ կեղծավորելով մոտենում է արյուծին, խնդրելով, որ իրեն էլ հետները տանեն։ Արյուծը համաձայնվում է։ Երեքով գնում են՝ մի կով, մի ոչխար ու մի գարեն փախցնում։ Երբ պատրաստվում են ուտելու, արյուծը առաջարկում է գայլին բաժանել իրենց մեջ որսը։ «Կովը քեզ», ասում է գայլը, «ոչխարը ինձ, իսկ գարը աղվեսին»։ Ինչ լավ բաժանեցիր, ասում է առյուծը, արի քեզ համբուրեմ։ Գայլը ուրախացած մոտենում է առյուծը, թաթով ինպես է խփում գլխին, որ տեղն ու տեղ ընկնում սատկում է։ Սա լավ չբաժանեց, դու փորձիր, ասում է առյուծը աղվեսին։ Ոչխարը առավոտյան կեր, ասում է աղվեսը դողդողալով։ Կովը կեսօրին, իսկ գարը մնա երեկոյան, գիշերը երկար է։ Իսկ դու, հարցնում է առյուծը։ Ես, ասում է աղվեսը, յոլա կգնամ, թագավորի սեղանի ոսկորները 10 հոգու կկշտացնեն, ես էլ քո թողած ոսկորները կկրծեմ, կկշտանամ։ Արյուծին դուր է գալիս աղվեսի պատասխանը։ Հարցնում է աղվես, ումից առար այդ խելքը։ Պարկած աղբորիցս, պատասխանում է աղվեսը։ Ուրեմն աղվեսը վախությունից, որ նույն դարը պիտի գա իր գլխին, ասում է, լրիվ, ինչ որ որսել ենք, ինչ որ բերել ենք, փախցրել ենք, լրիվ քեզ, դուք էր, ես միայն ու միայն ոսկորները կուտեմ։ Սա մեր առաջին պատմությունն է։ Տեսնենք մյուս մեր պատմությունը որը կլինի։ Իսկ մեր հաջորդ պատմությունը այս գրքից է, Հովհաննես Թումանյանի Հեքիաթներից մեկն է, կոչվում է Անհաղթ, Aklore։ Շատ-շատ հայտնի պատմվածք է սա։ Լինում է չի լինում, մի աքլոր է լինում, էս աքլորը քուջու ջանելից մի ոսկի է գտնում, կտուն է բարձրանում, ձեն տալի,
Ցողրուղու, փող եմ գտել։ Թագավորը լսում է իր նազիր վեզիրին հրամանում, թե գնան, խլեն, բերեն։ Նազիր վեզիրը գնում են խլում, բերում։ Աքլորը կանչում է. Ցողրուղու, թագավորն ինձանով ապրեց։ Թագավորը ոսկին ետ տալիս է իր նազիր վեզիրին, ասում է. Ետ տարեք իրեն տվե, թե չէ աշխարհով մին կխայտարակի մեզ այդ ամպիտանը։ Նազիր վեզիրը ոսկին տանում են ետ տալիս Աքլորին։ Աքլորը էլի կտուրն է բարձրանում. Ցողրուղու, թագավորն ինձանից վախեց։ Թագավորը բարկանում է իր նազիր վեզիրին, հրամայում է, թե գնացեք, ասում է, բռնեք այդ սրիկային, գլուխը կտրեք, եփեք, բերեք ուտեմ, բրծնեմ դրանից։ Նազիր վեզիրը գնում են Աքլորին բռնում, որ տանեն։ Տանելիս կանչում է. Ցողրուղու, թագավորն ինձ հյուր է կանչել։ Տանում են մորթում, բղին ձնեն կոխում, ու ուզում են էփեն ձենը տալիս։ Ցողրուղու, թագավորն ինձ տակ-տակ բաղնիկ է դրել։ Էփում են, բերում, թագավորի առաջն են դնում, կանչում է։ Թագավորի հետ սեղան եմ նստել։ Ցողրուղու, թագավորը շտապով վերցնում է կուլ տալի, կոկորթով գնալիս կանչում է. Նեղ-նեղ փողոցներ անցեմ կենում, ծուղրուղու։ Թագավորը, որ տեսնում է, կուլ տվեց, էլ չի ձենը կտրում, իր նազիր վեզիրին հրամայում է, թուրները հանած պատրաստ կենան, որ մին էլ ձենացի զարկեն։ Նազիր վեզիրը թրերը հանած պատրաստ կանգնում են, մինը էսկո, մինը էն, Աքլորը, որ թագավորի փորն է հասնում, ձեն է տալի։ Լուս աշխարհքում ունեի, մութ տեղն եմ ընկել, ծուղրուղու, զարկեցեք, հրամայում է թագավորը։ Նազիր վեզիրը զարգում են, տալիս են, թագավորի փորը պատրում, Աքլորը դուրս է պրծնում, փախչում է, կտեր ծերին կանգնում ձեն տալի։ Ծուղրուղու, վայ վայ վայ, տեսակ ինչ եղավ երեխաներ, ս Աքլորի ձայնը չկարողացին կտրեն վերջը։ Իսկ մեր հաջորդ ոտանավորը կոչվում է Ամպը, Ծաղկեփունջ գրքից Ամպը։ Ես ամպիկն եմ, ես ամպիկն եմ, արագաշարժ ու ճարպիկ եմ, ձյուն եմ դառնում, փաթիլ փաթիլ, լցվում առուն, կաթիլ կաթիլ, որոքում եմ այգին դաշտ, որ լի լինեն սեղան ու դաշտ, իսկ ամռանը ձևս եմ փոխում դեպի կապույտ երկիկ լողում։ Մկրտիչ Կորյունից։ Իսկ մեր այսօրվա վերջին պատմությունը կոչվում է Պոչատ Աղվեսը, մեր Հովհաննես Թումանյան Հեքիաթներ գրքից։ Պոչատ այսինքն ի՞նչ, այսինքն պոչ կտրած, առանց պոչ, աղվես։ Լինում է չի լինում մի պարավ, այս պարավն իր էծը կթում է, կաթը վերդնում, գնում է ցախ ու փետ բերի, որ կրակ անի, կաթ նեփի։ Մի աղվես գալիս է, գլուխը կոխում, կաթնի ամանը ուտում, պարավը վրա է հասնում, ցակատով տալիս է աղվեսի պոչը կտրում։ Պոչատ Աղվեսը փախչում է, գնում է մի քարի վրա, կանգնում ու էսպես խնդրում. Տատիկ, տատիկ, պոչս տուր, կցեմ, կցմցեմ, գնամ ընկերներիս հասնեմ,
որ ինձ չասեն, Պոչատ Աղվես, որտեղ էիր։ Պարավն ասում է, դե գնա իմ կաթը բեր։ Աղվեսը գնում է կովի մոտ։ Կովիկ, կովիկ, կաթ տուր ինձ, կաթը տանեմ, պարավին տամ, պարավը Պոչը ստա, կցեմ, կցմցեմ, գնամ ընկերներիս հասնեմ, որ ինչ ասեն, Պոչատ Աղվես, որտեղ էիր։ Կովն ասում է, դե գնա ինձ համար խոտ բեր։ Աղվեսը գնում է արտի մոտ։ Արտիկ, արտիկ, խոտ տուր ինձ, խոտը տանեմ, կովին տամ, կովը ինձ կաթ տա, կաթը տանեմ, պարավին տամ, պարավը Պոչը ստա, կցեմ, կցմցեմ, գնամ ընկերներիս հասնեմ, որ ինչ ասեն, Պոչատ Աղվես, որտեղ էիր, դե գնա ինձ համար ջուր բեր։ Աղվեսը գնում է աղբյուրի մոտ։ Աղբյուր, աղբյուր, ջուր տուր ինձ, ջուրը տանեմ, արտին տամ, արտը ինձ խոտ տա, խոտը տանեմ, կովին տամ, կովը ինձ կաթ տա, կաթը տանեմ, պարավին տամ, պարավը Պոչը ստա, կցեմ, կցմցեմ, գնամ ընկերներիս հասնեմ, որ ինձ չասեն, Պոչատ Աղվես, որտեղ էիր։ Աղբյուրն ասում է, դե գնա կուժ բեր։ Աղվեսը գնում է աղջկա մոտ։ Աղջիկ, աղջիկ, կուժ տուր ինձ, կուժը տանեմ, աղբյուրին տամ, աղբյուրը ինձ ջուր տա, ջուրը տանեմ, արտին տամ, արտը ինձ խոտ տա, խոտը տանեմ, կովին տամ, կովը ինձ կաթ տա, կաթը տանեմ, պարավին տամ, պարավը Պոչը ստա, կցեմ, կցմցեմ, գնամ ընկերներիս հասնեմ, որ ինչ ասեն, Պոչատ Աղվես, որտեղ էիր։ Դե գնա ուլունք բեր ինձ համար։ Աղվեսը գնում է չարչու մոտ։ Չարչի, չարչի, ուլունք տուր, ուլունքը տանեմ, աղջկան տամ, աղջիկը ինձ կուժ տա, կուժը տանեմ, աղբյուրին տամ, աղբյուրը ինձ ջուր տա, ջուրը տանեմ, արտին տամ, արտը ինձ խոտ տա, խոտը տանեմ, կովին տամ, կովը ինձ կաթ տա, կաթը տանեմ, պարավին տամ, պարավը Պոչը ստա, կցեմ, կցմցեմ, գնամ ընկերներիս հասնեմ, որ ինչ ասեն, Պոչատ Աղվես, որտեղ էիր։ Չարչին ասում է, դե գնա ինձ համար ձու բեր։ Աղվեսը գնում է հավի մոտ։ Հավիկ, հավիկ, ձուձու տուր, ձուձուն տանեմ, չարչուն տամ, չարչին ինձ ուլունք տա, ուլունքը տանեմ, աղջկան տամ, աղջիկը ինձ կուժ տա, կուժը տանեմ, աղբյուրին տամ, աղբյուրը ինձ ջուր տա, ջուրը տանեմ, արտին տամ, արտը ինձ խոտ տա, խոտը տանեմ, կովին տամ, կովը ինձ կաթ տա, կաթը տանեմ, պարավին տամ, պարավը Պոչը ստա, կցեմ, կցմցեմ, գնամ ընկերներիս հասնեմ, որ ինչ ասեն, Պոչատ Աղվես, որտեղ էիր։ Հավն ասում է, դե գնա ինձ համար ուտ բեր։ Աղվեսը գնում է կալվորի մոտ։ Կալվոր, կալվոր, կուտ տուր ինձ, կուտը տանեմ հավին տամ, հավը ինձ ձուտա, ձուն տանեմ, չարչուն տամ, չարչին ինձ ուլունք տա, ուլունքը տանեմ, աղջկան տամ, աղջիկը ինձ կուժ տա, կուժը տանեմ, աղբյուրին տամ, աղբյուրը ինձ ջուր տա, ջուրը տանեմ, արտին տամ, արտը ինձ խոտ տա, խոտը տանեմ, կովին տամ, կովը ինձ կաթ տա, կաթը տանեմ, պարավին տամ, պարավը Պոչը ստա, կցեմ, կցմցեմ, գնամ ընկերներիս հասնեմ, որ ինչ ասեն, Պոչատ Աղվես, որտեղ էիր։ Կալվորի մեղքը գալիս է, մի բուրն կուտ է տալիս, Աղվեսը կուտը տանում է հավին, հավը ձու է տալի,
ձուն տանում է չարչուն, չարչին ու լունք է տալի, ու լունքը տանում է աղջկան, աղջիկը կուժ է տալի, կուժը տանում է աղբյուրին, աղբյուրը ջուր է տալի, ջուրը տանում է արտին, արտը խոտ է տալի, խոտը տանում է կովին, կովը կաթ է տալի, կաթը տանում է տալի պարավին, պարավը պոչը տալիս է իրեն, կծում է կծմծում, վազում է գնում, իր ընկերներին հասնում։ Սա մեր այսօրվա պատմության ժամն է, երեխաներ, հուսով մյուս անգամ նորեն իրար հանդիպենք նոր պատմություններով։ Ցտեսություն։